Բարև ձեզ, հարգելի քաղաքացիներ։ Ինչպես գիտեք, ես երբեմն դիմում եմ այս ավտոլայվերի ձևաչափին, հրատապ դեպքերում, արագ արձագանքելու անհրաժեշտության դեպքում, եւ կարծում եմ հիմա այդ պահն է, որպեսզի մենք արագ արձագանքենք այսօրվա տեղեկատվական, քարոզչական այն ծածկադմփոցին, որ իրականացվում է Մասիվի թաղապետարանի գործով։ Երեկ այդ գործը ամբողջությամբ թիվ 1 թոփ թեման էր ողջ համացանցում օրվա երկրորդ կեսին։ Հիշեցնեմ, որ երեկ տեղի ունեցավ խայտառակ ոհմակային հարձակում, ուրեմն ոհմակային հարձակում Մասիվի թաղապետարանում Արթուր Չախոյանի, հանրային գործիչ Արթուր Չախոյանի նկատմամբ, որը գտնվում էր այնտեղ մասնակցելու հանրային քննարկմանը ինչ որ հարցով, եւ հրահրվեց նրա նկատմամբ ոհմակային հարձակում, որին անձամբ մասնակցեց Մասիվի թաղապետը, Տիգրան անունով, ազգանունը չեմ հիշում, եւ ուղիղ եթերով մարդուն ծեծում էին մի քանի հոգով։ Հետո էլ դրա անունը դրեցին, բա սա տղամարդկային, եսիմինչ, եսիմինչ, ես չգիտեմ, թե որ կոդեքսով է նախատեսված, որ 5-6 հոգով մեկին ծեծելը ինչ որ առնչություն ունի տղամարդկային ինչ որ երևույթի հետ, այդ ես չգիտեմ, ճիշտն ասած։ Իրանց իսկ տարածքում, իրանց իսկ թաղապետարանի շենքում ծեծի ենթարկեցին, ոնց որ թե բավական լուրջ վնասվածքներ ունի, այս պահին հիվանդանոցում է Արթուր Չախոյանը, եւ միաժամանակ այդ Հանրապետություն կուսակցությունը դրեցին տենց ինչ որ լիբերալ ֆաշիստական հայտարարություններ արեցին, ձևական իբրև թե բռնությունը դատապարտելով եսիմինչեր սկսեցին խոսալ, սա անկախության հարց է, սա եսիմինչ է, մարազմ, մի խոսքով դասական լիբերալ ֆաշիզմ, իրենց արածը այսպես դարձնելով տենց ինչ որ եսիմինչեր գոյություն չունեցող, Արտուրին ինչեր ասես չվերագրելով, Դանիել Իոաննիսյանը սկսեց կեղծ տեղեկություններ տարածել, հետո իր իսկ FIP հարթակը իրան իսկ հերքեց, ասեց չկա տես բան, Արտուր Չախոյանը կապված չի, չկա նման փաստ, որ կապված է երկրորդ նախագահի հետ, ինչ որ սենց ինչ որ հիվանդանոց էլի, մի խոսքով սենց ինչ որ բաներ։ Եվ այսօր արդեն սիրուն տեղեկատվական դաշտը պատրաստել էին, դա նաև ուղեկցվեց երեկվա մարդու իրավունքների պաշտպանի պաշտոնը զբաղեցնող անձի հայտարարությամբ, որտեղ դե հերթապահ խոսքերով դատապարտում էր բռնությունը, բայց նաև նամյոկով Արտուրին էր մեղադրում, որ կոչ ենք անում, ատելություն հրահրող, չեմ անում ինչեր, հա, այդ ամեն ինչը արվեց, տեղեկատվական դաշտը նախապատրաստվեց իրենց բոլոր ռեսուրսներով, այսօր արդեն Հայկական ժամանակը սիրուն գրեց, որ քրեական հետապնդում է հարուցվել թե Արտուր Չախոյանի եւ Մովսեսի նկատմամբ, կներես Մովսես ջան, ազգանունը չեմ հիշում, այսինքն ընդդիմադիր ավագանու անդամ, եւ թե այդ խուլիգանախմբի անդամների, մասնավորապես թաղապետի նկատմամբ։ Ի՞նչն է հարցը։ Ուրեմն նշում են, որ քրեական հետապնդում հարուցվել է Արտուր Չախոյանի նկատմամբ խուլիգանության հոդվածի երկրորդ մասով, դա այդ նույն հոդվածն է, որով Նարեկ Սամսոնյանը, Վազգեն Սաղաթելյանն են անցնում, մինչև 5 տարի ժամկետով նախատեսված ազատազրկմամբ, եւ բայց նշված չի նույն Հայկական ժամանակի, ուրեմն բանում, ինչա, ռեսուրսում, թե ինչ հոդվածով են քրեական հետապնդում հարուց, կներեք, զանգ եկավ։ Նշված չի, թե ինչ հոդվածով են քրեական հետապնդում հարուցել նրանց նկատմամբ։ Հիմա մեկ ուրիշ տեղ նշված է, որ հոդվածով են հարուցել, դա 195 հոդվածն է, ֆիզիկական ներգործություն, ամենաթույլ հոդվածը, այն որ անգամ ազատազրկում պատժատեսակ այդ հոդվածով նախատեսված չի։ Ինչ են անում իրանց բոլոր ռեսուրսներով։ Այս պատմությունը դա չեն կարա հիմա ուղիղ եթերով մարդուն ծեծել, հա, գազանաբար, այս պատմությունը ներկայացնում են որպես անձնական հարց, ներկայացնում են որպես անձնական հարց, իբրև թե Արտուրը եւ Մովսեսը իրանց անձը վիրավորել են, որի համար նրանք ինչ որ վրեժխնդրությունից դրդված ինչ որ գործողություններ են կատարել։ Էս են իրանք փորձում անեն։ Սա է այս պահի տեղեկատվական դաշտը ըստ նիկոլականների, այսինքն այս քարոզչությունն են վարում։ Ինչի եմ ես կարևորում այս պահին հրատապ սրա մասին խոսելը, որպեսզի հանկարծ հատկապես ընդդիմադիր մարդիկ չտրվեն այս նիկոլական քարոզչական ծուղակին, նիկոլական գեբելսյան քարոզչական ստրատեգիային։ Սա ծայրից ծայր կեղծ օրակարգ է, որ հիմա ներկայ այսպես հրամցվում է, որտեղ հիմա երկուսի նկատմամբ էլ հարուցել ենք։ Նախ սկսենք նրանից, որ Արտուրը դասական առումով տուժող է այստեղ։ Քանի հոգով հարձակվել, ծեծել են։ Երկրորդը, այս պատմությունը անձնականի հետ կապ չունի։ Այս պատմությունը անձնական են դարձրել են մարդիկ, ովքեր ուզում են թաքցնել իրենց կոռուպցիան։ Ես ձեզ հիշեցնեմ, ժողովուրդ։ Սա ամենակարևորն է, խնդրում եմ ուշադրություն։ Խնդրում եմ ուշադրություն։ Արտուր Չախոյանը, չեմ հիշում մենակ թե Մովսեսի հետ ընդդիմադիր ավականու անդամ։ Նրանք երկար ժամանակ այդ կոռուպցիայի բացահայտման իրենց ծրագրի շրջանակներում գնացել են եւ ցույց են տվել, թե ինչ խայտառակ շինարարություն է գնացել Մասիվի մանկապարտեզներից մեկում։ Ի ցույց են դրել։ Այն որ տենց ակնհայտ է, իրանք էլ են ընդունում, որտեղ խայտառակ շինարարություն ա եղել, այն որ ամեն ինչ ինչին կպտում ես փլվում է։ Այդ տեսանյութում միակ վիրավորական, ենթադրյալ, որ վիրավորական կարող էր համարվել, այն էլ բացառապես իրենց խայտառակ հանրային գործունեության, այսինքն ես իմում վստահաբար կոռուպցիոն պատճառներով տենդերը տալու եւ խայտառակ անելով այս պետական միջոցները վարի տալու, դե պարզ է, որ դրա տակ ինչ է, իհարկե այսօր դա չի բացահայտվում։ Այդ ամեն ինչն է դրա հիմքում դրված եղել, միակ արտահայտությունը որ եղել է, քարը թափվել է, ինչ որ մոտարապես այսպիսի ձևակերպում, այս քարը ձեր գլխին գա, ինչ որ սես մի բան։ Եթե չեմ սխալվում, կարող է բառերի մեջ մի քիչ բան անել։ Այսինքն ոչ եղել է սեռական բնույթի հայհոյանք, ոչ առհասարակ հայհոյանք ա եղել։ Մարդիկ հասարակական վերահսկողություն են իրականացրել։ Մարդիկ ցույց են տվել բոլորիս, որ ախպեր կոռուպցիա, մեր պետական միջոցները տեսեք որտեղ են ծախսվում։ Իրենց այն արդարացումները, որ դե մենք այդ շինարարությունը չենք ընդունել, չեն աշխատում։ Ախպեր խի եք էս մարդկանց տվել։ Вообще խի եք տվել էս մարդկանց։ Էս մարդիկ ինչի պետք է այդ տենդերը տանեին։ Ի վիճակի չեն եղել դա անել։ Այդ որ տենց մենք հələ չենք ընդունել եւ այլն եւ այլն։ Եթե այդ ամեն ինչը չանեն, կարող է այսօր ընդունում էիք արդեն։ Вообще կապ չունի, ընդունել եք թե չեք ընդունել։ Անընդհատ պետք է վերահսկողություն լիներ, որ այս վիճակին չհասներ։ Մարդիկ իրականացրել են հանրօգուտ գործունեություն, բոլորիս այսպես ցույց են տվել, թե ինչ խայտառակ կոռուպցիա է տիրում, խայտառակ կոռուպցիա է դա, այլ բան չի, քան կոռուպցիա, պետական միջոցների խայտառակ վատնում, անկախ նրանից նրանք վերջնական ամբողջ միջոցներն են փոխանցել, թե դրանց միայն մի մասն են փոխանցել այդ կազմակերպությանը, որը ուղիղ կապի մեջ է ՔՊԱ-ական շրջանակների հետ, այդ եմ ես հիշում իրենց բանից։ Դա կոռուպցիայի դասական դրսևորում են բացահայտել, ճպցրել սենց, այսպես բացահայտել ու ճպցրել։ Ու որպեսզի այս ամեն ինչը քողարկեն, Մասիվի թաղապետը վիձից էլի վիրավորվել է այդ քարի հետ կապված բանից, զանգել վերջին հայհոյանքները տվել է Արտուր Չախոյանին, ստացել է համարժեք պատասխան, ստացել է համարժեք պատասխան եւ մի հատ էլ արել է այս խուլիգանություն, ծիռ խոշտանգում ծանրագույն հանցագործություն ու հիմա տենց իր համար ֆրֆռում է, լավ եմ արել վիճակներով։ Էսա, ժողովուրդ ջան, իրականությունը։ Չտրվեք այդ անձնական դրդապատճառների հեքիաթին։ Արտուր Չախոյանը եւ Մովսեսը Մանուկյան, Մովսես ջան, կներես ազգանունդ, եթե սխալ եմ ասում, եւ Մովսեսը Մանուկյան, ընդդիմադիր ավականու անդամ, այս մարդիկ հանրօգուտ գործ են արել, կոռուպցիային բացահայտել, ճպացրել եւ որպեսզի այս ամեն ինչը քողարկեն ուրիշ բանի տակ, անձնական վիրավորանք են համարել իրականում որպես այդպիսին չհանդիսացող, այլ կոշտ քննադատություն հանդիսացող, մեր փողերը վարի տալու համար միլիոններ միլիոնավոր դրամներ վարի տալու, չգիտեմ, մի քանի տասնյակ չէ, 100 ոնց որ միլիոնի մասին է խոսքը։ Հստակ չասեմ, տենց եմ հիշում, կարող է սխալվում եմ։ Թիվ հստակ չասեմ։ Ու սա սիրուն սենց քողարկել են մարդու իրավունքների պաշտպանով բանով, միտեղ որևէ մեկը չի գրում, որ այս ամեն ինչի հիմքում կոռուպցիոն բացահայտումն է, կոռուպցիոն։ Կոռուպցիոն բացահայտումն է այս ամեն ինչի հիմքում, անձնական հարցը չի։ Եվ երբ որ այս խայտառակ հանցագործությունը ուղիղ եթերով տեղի ունեցավ, այստեղ այլ որակում լինել չէր կարող, քան կամ խուլիգանությունը, որը ծանր հանցագործություն է, երրորդ մաս, մի խումբ անձանց կողմից։ Ներողություն, երկրորդ մաս։ Կամ ծանր հանցագործություն է, կամ էլ առանձնապես ծանր հանցագործություն է, խոշտանգում։ Մենք պնդում ենք, որ այստեղ ուղիղ, շատ ուղիղ քրեական օրենսգրքով նախատեսված խոշտանգման բոլոր տարրերը առկա են։ Որևէ մեկը մեզ այսպես, չգիտեմ, բանավիճ ենք։ Եկեք հանրային բանավիճ, դե խոշտանգման էլեմենտներին կարդացեք 450 հոդվածը։ Պետական պաշտոնատար անձ են, այո, կապված է իրենց գործունեության հետ, միանշանակ կապված է, կոռուպցիոն դեպք է բացահայտվել։ Որն է նպատակը՝ պատժելը իրենց կոռուպցիան բացահայտելու համար։ Պատժելը իրենց կոռուպցիան բացահայտելու, թեկուզ մեկ այլ բանի համար պատժելը, էական չի, բայց պատժելը։ Սա կոչվում է խոշտանգում այսօրվա քրեական օրենսգրքով։ Այլ հարց է, որ դա այդպես պետք է լինի, թե չպետք է լինի, երբանից է, երբանից չի, այլ հարց է։ Բայց այսօրվա քրեական օրենսգիրքը բացեք, խոշտանգման հանցակազմը, տեսեք, որ սա է խոշտանգման հանցակազմը։ Ուղղակի բոլորիս մոտ այնպիսի տպավորություն կա, որ խոշտանգումը պետք է անպայման լինի անազատության մեջ գտնվող անձանց նկատմամբ, պագոնավոր մարդկանց կողմից, այդպես չի։ Այո, հիմնականում այդպես է լինում, բայց դա այդպես չի։ Քրեական օրենսգրքի 450 հոդվածը բացեք, կարդացեք եւ ինքներդ դատողություններ արեք, հատկապես իրավաբաններ։ Մեր պատկերացմամբ միակ հարցը, որ այստեղ այդ խուլիգանախմբի նկատմամբ կարող էր լիներ, դա այն էր, թե իրանց արածը խուլիգանություն է ծանրացնող հանգամանքներով, թե խոշտանգում է։ Այն ինչ իրանք բռնել են տենց ինչ-որ պարից էդ բան անելու համար, նրա նկատմամբ էլ ենք հարուցել, նրա նկատմամբ էլ ենք հարուցել, ընդ որում խիստ հոդվածով հարուցել են Արտուրի նկատմամբ, մեղմ հոդվածով հարուցել են խուլիգանախմբի նկատմամբ, սենց ինչ-որ ծածկադմփոցի են տանում։ Էս իմ լայվի նպատակը այն է, որպեսզի կրկնեմ, այդ նիկոլական ծռե գեբելսյան քարոզչությանը չտրվեք, իմացեք իրականությունը, հարգելի քաղաքացիներ։ Հարգանքներս Արտուր Չախոյանի նկատմամբ, առողջություն եմ մաղթում, հարգանքներս Մովսես Մանուկյանի նկատմամբ, ընդդիմադիր ավագանու անդամ, երկուսն էլ մեղադրյալի կարգավիճակ ունեն, բավական խիստ, մինչև 5 տարի ժամկետով ազատազրկում նախատեսող հոդվածով, իսկ խուլիգանախմբի անդամները մի հոդվածով են որպես մեղադրյալ, որը որ անգամ ազատազրկում, պատժատեսակ չի նախատեսում, տուգանք, մուգանք, ֆլան, ֆստան, այսպիսի բաներ։ Սա էր, հարգելիներս, շնորհակալություն, հաջողություն։